Հուլիսի 7-ին վանաձորցիները ի վերջո հավատացին արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի հավաստմանը, թե ուժեղ երկրաշարժ գոնե այս տարի մարզում չի նկատվի, եւ այգիներից ու հրապարակներից կամաց-կամաց վերադարձան իրենց բնակարանները, երբ վրա հասավ հերթական աղետը։ Երեկոյան 6:40-ին վանաձորցիներին պատուհասեց ծվի մեծության առատ կարկուտը եւ մոտ 15 րոպե կրակի տակ վերցրեց քաղաքի մեծ մասն ու հարակից մի քանի գյուղեր։ Կարկուտի հարվածներից վնասվել են բազմաթիվ մեքենաներ, ջարդվել են տների տանիքներ ու ապակիները։ Կարկուտն ուղեկցվեց հորդառատ անձրևով, հեղեղելով փողոցները, լցվելով սեփական տների նկուղները։ Ռոպեներ անց տասնյակ բնակիչներ սկսեցին ահազանգել։ Կարկուտը հսկայական վնաս է հասցրել հիմնականում սեփական տներին, որոշ թաղամասերում խաթարվել է էլեկտրասնուցումը։ Վանաձորցի Ժիրայ Սահակյանի ընտանիքը բնակվում է բանակի 32 հասցեում։ Կարկուտը դադարելուց անմիջապես հետո եղանք նրանց եռահարկ տանը։ Տանտերն առավել քան պատկերավոր նկարագրում է։ Դուս եկանք, տեսանք, ի՞նչ կար։ Սնարյադներ էին, սնարյադներ։ Պիմպոկի գնդակից մենց։ Ջարդելով ոչ մի բան չէին կարող անենք։ Վազելով եկանք, բարձրացանք այս հարկը, տեսանք էլ կրիշ չկա, սաղ քրքրելա, ծակելա ու այս հարկը լրիվ ջրի մեջ կորած։ Միայն տանիքի մակերեսը մոտ 300 քառակուսի մետր է։ Կարկուտն ամբողջությամբ ցանցի է վերածել թիթեղները, այնուհետև ջրով ողողել տունը։ Երեք անչափ հաստորնիկները զվախեցել էին, հավաստում է տանտերը։ Սահակյանների ընտանիքն ակնկալում է կառավարության աջակցությունը փոխհատուցելու վնասի գոնե մի մասը։ Շինանյութի առկայության դեպքում իրենք կհոգան մյուս աշխատանքները։ 10 մետր չի, 20 մետր չի, ասենք վերը 300 քառակուսի մետր տեղը։ Հիմա ամենանձևին սեղպտի սելավ լինի։ Այսպես լագանները դրած չգիտեմ ոնց հասցնեն են թափեն ջուրերը։ Ինպես ընտանիքներ հիմի շատ կան, շատ շատերը կան։ Մենք ակնկալիքներ ունենք, որ մի բանով կփոխատուցեն, կամ մի հնար կգտնեն, կամ մատերիալ կտան, մի բան կանեն։ Լոռու մարզպետարանից տեղեկացանք, որ ուսումնասիրում են խնդիրը, փորձում ճշտել և գյուղատնտեսական, և նյութական վնասի չափերը։ Հրայր Հակոբյան, Սևակ Առաքելյան, Լոռու հեռուստաընկերություն։